Karen Demirciyan'ı hişatak hargelu hamar aysor komitasi anvan panteonum er naev hayazgayin kongresi arashnort Levon Terpetrosyan'ı. Demirciyan'ı ankah khagakkanı chider varum. Yev yerpek durk cher talis et khtsnankin sirashahumnerin yev ayn yev ayn. Yev der 100 tari entrutyunner anoghnere mechberumner en anelu Karen Demirciyan'its ts'uits en talu vor kisumen et martu motetsumnere. Hayazgayin kongresi arashnortnere vstay en aysor Hayastan ayl khagakakan hartutyan vra kliner yete 1999 tavakanin ch'glkhatver yerkri orenzdir yev gortsadir marminnere. Hayazgayin kongresi arashnort Levon Terpetrosyan'i kartsikov aysori yerkrum stegtsvats iravichaka pokhelu hamar arachka khortharani entrutyunere basarik hnaravorutyun en. Մենք պատրաստ ենք համագործակցել ցանկացած ուժի հետ, որոնք կնպաստեն այս գործին։ Դրանով է բացատրվում մեր մասնակցությունը ընտրությունների վերահսկման միասնական շտաբին։ Լևոն Տեր-Պետրոսյանը շարունակում է պնդել, որ գործող իշխանությունը գող և ավազակ է, և նրանից ազատվելու տարբերակներից մեկն է։ Ձեռքները, ինչպես ասում են, քշտել, լծվել այս գործին, և Սերժ Սարգսյանը մայիսի 7-ին այլևս Հայաստանի Հանրապետության նախագահ չի լինի։ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը վստահ է, որ բոլոր ընտրությունների արդյունքում հաղթելու է ժողովուրդը, մնում է արձանագրել այդ փաստը։ Դրա գնահատականը տալու է ժողովուրդը, անկախ նրանից իշխանությունները ինչ ուժ կբանեցնեն, ինչքան փող կբաժանեն, միևնույն է, միշտ վերջում իշխանությունը տեսել է այն պրոբլեմները, հասկացել է, որ այդ ձևով զորբայությամբ խնդիրներ չեն լուծելու։ Ավելին, այս վերջի տարիների իշխանությունները խոսում են, որ այդ զորբայությամբ արած ընտրությունները նաև Հայաստանին որպես պետություն վնաս են բերում։ Նա վստահեցրեց, որ այսօր Հայազգային կոնգրեսը շարունակում է Կարեն Դեմիրճյանի և Վազգեն Սարգսյանի կիսաթողած գործերը։ Նարիներիցյան Սարգիս Համբարձումյան, IPF-ը։